Գյումրիում դաժանսմանության մեջ կասկածվող ռուս զինվորի ոճրագործության համար պաշտոնապես պատասխան պետք է տա Ռուսաստանը և հեռացնի մեր երկրից իր ռազմաբազան։ Այս պահանջով մի խումբ քաղաքացիներ հավաքվել էին Երևանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատան դիմաց։ Զինվորը ինչպես կարող է դուրս գալ ռազմաբազայից զինված։ Ամբողջ հրամանատարական կազմը պիտի պատասխանատվության ենթարկվի։ Գերագույն գլխավոր հրամանատարը, որ Պուտինն է, միջև հիմա լռում է։ Տեսակետ է հնչում, թե Գյումրիում մի ամբողջ ընտանիք գնդակահարած Վալերի Պրեմյակովը կարող է հոգեկան ոչ կայուն վիճակում լինել։ Իսկ եթե հոգեկան հիվանդ է, ամբողջ ռազմաբազայի ղեկավարությունը պետք է հրաժարական տա։ Գյումրիում տեղի ունեցած դեպքը մեր քաղաքացիները համեմատում են Հունգարիայում ադրբեջանցու կողմից հայ սպա Գուրգեն Մարկարյանի կասնահարման դեպքի հետ։ Այս տղան ազգան ոչ անունն եմ հիշում, ոչ էլ ազգանունը, ոչինչով չի տարբերվում Սաֆարովից, նրան այս դեպքում կամ կարող է ուղարկեն իրենց ռուսական տրիբունալը, որտեղ կամ կդատեն մի քանի տարի, որից հետո նա նորից ազատ կարձակվի, կամ նույն ձևով կդառնա ոնց որ Ադրբեջանում Սաֆարովը, ինքը նույնտեղ նույն ձև կդառնա Ռուսաստանում Սաֆարով։ Մեր քաղաքացիները կարծում են ռուս զինվորին պետք է պատժել չգրված օրենքներով։ Նա սպանել է խաղաղ մարդ, նրան պետք է հրապարակայնորեն պատժել։ Դեսպանատան դիմաց հավաքված քաղաքացիների թիվն այնքան մեծ չէր։ Պետք է ոչ թե այսքանս լինեինք այստեղ կանյած, այլ լիներ մի ամբողջ բազմություն։ Գոնե իսկ ցույց տար իր վերաբերմունքը, որ սկում է այդ ընտանիքի համար, այլ ոչ թե այսօրվա դրությամբ տոնական համերգ անցկացներ հանրապետության հրապարակում 5-որ տարի նշվել։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը օրվա երկրորդ կեսին որոշեց հանրապետության հրապարակում նախատեսված համերգը չի կայանա Գյումրի քաղաքում կատարված ողբերգական դեպքով պայմանավորված։